Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզայանին նհետ, գորշ գայլերը կրեցալն քյոլին հայերին դեմ իրականացրած ցեղասպանության հուշարձանի ապամոնտաժմանը հսնին, հունվարի 23-ից մինչև ապրիլ 12-ը Արևելյան Հայաստան վարժական հավաքնեա 9-ն, Մոսկվան աշխատանքներ ատանում Բաքվի ու Երևանը մինչև խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ ՌԴ ԳՇՊ-ը, պատմական իրադարձություն, հայկական ֆիլմը ներառվալա Օսկարի կարճ ցանկումը, Գարդման Շիրվան Նախիջևան համահայկական միության Բաքվի մշակութապահպանման վանդալիզմի մասին հայտարարությունը։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզայանը իր միկրոբլոգումը մեջբերյալ է Հիքմետ Հաջիևի միտքը, վեր Բաքուն էր ռազմական նպատակներ չունի, պատերազմը յուրանցյալի պրծած է։ Բաքվին ղեկավարի մերձավոր օգնական Հիքմետ Հաջիևը է մտավախություն են, վեր Բաքուն ծրագրումա զենքի ուժով Հայաստանը տարածքով ցամաքային միջանց կտրե Բիդեն Նախիջևան հերքալա։ Բաքվի ու Երևանի բանակցությունների մասին խոսելիս Հաջիևը նշալա վեր հալամ քննարկվող հարցեր կա, ընդգծելա վեր տանկ ավելի շատ բիդախաղություն ընդանում ու էլ լուրջ խնդիր առաջացնող հարցեր չկա։ Թեմին ավելի մանրամասը կարի Գրիգոր Ամիրզայանի հրապարակած տեսանյութում ծանոթանաք։ Մի քանի երկրներում ահաբեկչական ջինանչված թուրքական գորշ գայլեր խմբավորումը կրեցալաքյոլում հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին հետի կղնացրած հուշարձանը ապամոնտաժ է։ Հաղորդումա վեր հուշարձանը ապամոնտաժելի մասին հրամանը Քյոլին քաղաքապետն աստորագրալ։ Այս տեղեկությունը վերջերս Գերմանահայց կենտրոնական խորհրդի վարչության անդամ Սամվել Ուլուկյանն է հաստատել։ Սամվել Ուլուկյանը նշել է, վեր քաղաքապետարանը որոշել է արձանը մինչև տարվա վերջ ապամոնտաժ է, ու չնայած կոնկրետ օր չի նշում, բայց այդ որոշումը կա։ Իհարկե մենա գորշ գայլերը չնանում սա։ Գերմանիայի որոշ քաղաքական շրջանակներ են հետաքրքրված, բայց սա հիմնականում Թուրքիայի քաղաքական իշխանությունն է անում, ասալ Ալուլուկյանը, հարաբերակ բարբերակային հետ զրույցումը։ Հուշարձանը տեղադրալա ցեղասպանության հիշողություն կոչվող նախաձեռնությունը, դրանց կազմում հիմնականում ազգությամբ գերմանացիներին հայեր էլ կան։ Տարբեր դատական պրոցեսներ ակեցա, բայց վերջնական որոշան հուշարձանը ապամոնտաժին տեղեկացրել Ալուլուկյանը։ 2024 թվականի հունվարի 23-ից մինչև ապրիլի 12-ը Արևելյան Հայաստան պահեստազորի առաջին խմբի առաջին ու երկրորդ կարգերում հաշվարված շարքային ենթասպայական ու սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներին են։ Վարժական հավաքներին 2838 քաղաքացի է մասնակցելու, 2579 շարքային ու կրտսեր ենթասպայական կազմեր, 98-ը ավագ ենթասպայական կազմ, 161-ը սպայական կազմի պահեստազորայիններ, համազորայիններ, մոտոհրաձգային կապի հետախուզական ինժեներական հրթիռահրետանային մասնագիտություններով։ Հայտարարված վարժական հավաքներին վաղ ամեն քաղաքացի 25 օրացույցային օր ժամկետավա մասնակցելու։ Ռուսաստանը նպատակահովված ձգտում է Անդրկովկասում տրանսպորտային հաղորդակցությունների ապահովջապակմանը, Երևանի Նաբաքվի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը ու երկու երկրների առավելսուր հակասությունների կարգավորմանը։ Սրա մասին 10 գործակալության փոխանցումը հայտարարել է ՌԴ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, ՌԴ պաշտպանության առաջին փոխնախարար բանակի գեներալ Վալերի Գերասիմովը։ Գերասիմովը խոսել է Արցախում ռուս խաղապահների գործունեության մասին, նշելով, ռուս խաղապահներն Արցախը համարյա սահմանակցության անվտանգ ելքը դեպի Արևելյան Հայաստան ապահովել։ Ռազմական գործողությունների ռուսական խաղապահ զորակազմը ավելի քան 10,000 քաղաքացիական անձանց տեղավորումն է ապահովել, հետագայում էլ Արցախը համարյա սահմանակցության անվտանգ ելքը Հայաստանը տարածք։ Խաղապահների ավիացիոն տրանսպորտով հիվանդանոցներ տեղափոխվել 300 վիրավոր, ասել է ռուսաստանցի պաշտոնյան։ Ակնկալում ենք, որ Ռուսաստանը իր անսահմանադրությունը օգտագործելու Արևմտյան Հայաստան անկախությունը ճանաչելի հետի։ 2018 թվականի մարտի վերջին Տրապիզոնը բանակցությունն փակուղի են մտալ։ Թուրքերը նախ մեր ժողովն Արևմտյան Հայաստանը հայկական ինքնավարության հարցը, հետո Ադրկովկասյան պատվիրակությունը անպահանջալն հանցը Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանեն ընդունին ու շուտ Կարսը, Արդահանն ու Բաթումը հանցին։ Չնայած բանակցությունն հալամ շարունակվալ, մարտի 30-ին թուրքերը վերջնագիրը ներկայացնում Բաթումի ամրոցի հրամանատարին։ Սպառնալով վեր հակառակ դեպքում ապրիլի 1-ին քաղաքի գրոհ է սկսվելու։ Այս դեպքից մի քանի օր առաջ պատվիրակության ղեկավար Չխենկելին Թիֆլիսի Ադրկովկասյան կառավարության հերագիրն ստացալ, դրանով համաձայնան թուրքերին Կարսի նահանգազիջին, Արդվինի մի մասը, բայց ոչ Բաթումը։ Մարտի 28-ին Չխենկելին թուրքական պատվիրակության ղեկավար Ռաուֆ Բեյին հայտնում է, իրանք ընդունում են Բրեստի պայմանագիրը ու հետագա բանակցություններ շարունակելու Տրահիման վրա։ Բանակցությունների մասին ավելի մանրամասն կարիք Western Armenia TV-ի կայքումը կարդիք։ Ռեժիսոր Միքայել Գյուրջյանի ամերիկացի ֆիլմին համաշխարհային պրեմիերան վսկեց իրան 13-րդ միջազգային կինոփառատոնին վախնայելել ու ներառվալա Օսկարի կարճ ցանկումը։ Տեղեկությունը հայտնել վսկեց իրանի գեղարվեստական տնօրեն Կարեն Ավետիսյանը։ Պատմական իրադարձությունը կատարվել առաջին անգամ հայկական ֆիլմը Օսկարի 15 ֆիլմերա կազմած շորթ լիստն հասալ, այդ թվում Վիմ Վենդերսի, Ակի Կաուրիսմյակի, Ջոնաթան Գլեյզերի ու այլ։ Սա նշանակում է, որ Միքայելը մնամ նոմինանտ դառնալի հետի, բայց կարևոր է հասկանալ, որ անկախ հետագա ամեն ինչից սա արդեն հսկայական հաղթանակ է։ Իրան Facebook-յան էջը Կարեն Ավետիսյանն է գիրել։
Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի էսքանըք նախատես աշնորը կալություն ուշադրության հետի պնտկացիկ։ Համի երազանք, որ կուզեն վաղուտ, դարնալ էր գիրս, դուն ես իմնավուտ, մի գողտրիք երկիր, որ մեզ հրտում է, դարնանք այրենիք, նա մեզ կանչում է, մի գողտրիք երկիր, որ մեզ հրտում է, դարնանք այրենիք, նա մեզ կանչում է, այեր դարձեք երկիր, Mas todos